Ասում ենք բայլույս ամենաջերմ, ամենաթանկագին եւ սիրելի մեր սիրելի հերոսադիտողներին շատ ուրախ ենք, որ օրը սկսում ենք հենց ձեզ հետ բայլույս, թե եւ թող որ այս լույսը բայլին իսկապես բոլորի համար։ Բայլույս սիրելի բարեկամներ, Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերությունը սկսում է բացենյակ հաղորդաշարը եւ ձեզ հետ են Անին ու Էդգարը։ Բայլույս եմ ասում նաեւ քեզ եւ սիրելի Ոյ, բայլույս, Անի ջան։ Սիրելի բարեկամներ, սկսենք օրը բարձր տրամադրությամբ եւ ինչ է անհրաժեշտ առավոտյան անել ամենակարևոր նախադրյալներից մեկը՝ առողջ ապրելակերպն է։ Իսկ դրա համար անհրաժեշտ է օրը սկսել ուղղակի վարժություններով։ Եվ եթե դուք ուղղակի աշխատանքից ուշանում եք կամ չեք կարողանում առավոտյան շուտ արթնանալ եւ ուղղակի բաց եք թողնում վարժությունները, ապա նշեմ, թե ինչքան կարևոր են նրանք նա իրենից ներկасնում։ Ուրեմն վարժությունները ամրապնդում են մկանները, ձևավորում են գեղեցիկ կեցվածք, նաեւ ամրապնդում են սիրտանոթային եւ շնչառական համակարգ քի աշխատանքները։ Ինչպես նաև վաղաժամ ծերացումից կարող եք հուսափել եւ նաև շաքարային դիաբետով հիվանդներին է առաջարկվում հաճախակի զբաղվել մարմնամարզությամբ։ Իհարկե սայրանից ինչ որ թանկ միջոց չի ներկасնում, միշտ պետք է բժիշկներին դիմենք ինչ որ հիվանդությունների բուժման համար։ Անհրաժեշտ է պարզապես բժիշկների խորհրդատվությամբ օրական զբաղվել մոտավորապես 30 րոպե եւ այսպես հանգիստ կարող եք բարձր տրամադրությամբ սկսել օրը եւ նաև լինել առողջ։ Իսկ նախաճաշից հետո առհասարակ բժիշկները խորհուրդ են տալիս զբաղվել մարմնամարզությամբ, սակայն ովքեր որ քաշի հետ կապված մի քիչ շատ խնդիրներ ունեն, միայն նրանց են խորհուրդ տրվում, որովհետև մնացած դեպքերում որոշակի խնդիրներ կարող է առաջանալ։ Ահա այսպես, սկսեք օրը մարզություններով, ինչ կասես Էդգար։ Գուսում հավելեմ Անի ջան, որ մասնագետները պնդում են, որ պետք է մարմնամարզություն անել առավոտյան 30 րոպե, ինչպես դու նշեցիր, չպետք է դրանից հետո ուտել, բայց 30-ից 40 րոպե հետո եւ հիմնական ոսկորները մարմնամարզության արդյունքում պնդում են 15-ից 17 տարեկանում եւ պատանների համար սա շատ կարեւոր է, որ նրանց շարժողական այդ հմտությունները ավելի վարժվի եւ նախապատրաստվեն արդեն աշխատանքի։ Հիմնական մարմնամարզությամբ զբաղվող աղջիկների համար հաշվին առնում նաեւ ձևավորվող կանացի օրգանիզմի կենսաբանական հատկությունները։ Տարեց հասակում մարմնամարզությունը շատ ավելի խրախուսում է, դա վաղաժամ մահացությունն է կանխարգելում, ավելի ծերունին օգնում է ավելի շարժողականությունը ակտիվացնել եւ նրանց համար շատ կարևոր նույնպես հատկություն է։ Եվ վերջերջո չմոռանանք, այդ մասին մենք շատ հաճախ խոսել ենք մեր եթերից, հենց մարմնամարզությունը բարձրացնում է տրամադրությունը, անկապ ասում են, որ հատկապես նստակյաց աշխատանք կատարողների համար, ովքեր երկար ժամանակ գրասենյակային աշխատանք են կատարում, նրանց համար կարող է լուրջ պոզիտիվի աղբյուր հանդիսանալ մարմնամարզությունը, թեկուզ այդ պահին կանգնել, մի քանի վարժանքներ անել եւ դա արյան հոսքը ավելի ակտիվացնում է մեր ուղեղում եւ լուրջ թարմություն է բերում, բայց պակաս թարմություն չի բերում մեր ռեժիսորի առաջարկած տեսահոլովակը։ Տեսահոլովակի հետ միասին մենք էլ ձեր հետ զբաղվենք մարմնամարզությամբ եւ նորից վերադառնանք տաղավար սիրելի բարեկամներ։ Սկսենք։ Այո։ Սիրելի հեռուստադիտողներ, ասում ենք ձեզ կրկին բարի լույս, եթե դուք արդեն մարմնամարզությամբ զբաղվել եք, վերադարձել եք մեր մոտ տաղավար, ապա հիշեցնեմ, որ մենք այս երկրորդ բաժնում խոսելու ենք նույնպես շատ հետաքրքիր թեմաների մասին, ազգային սովորույթների մասին եւ տեսնենք տարբեր երկրներում ինչպիսի սովորույթներ կան։ Եվ եթե ինչպես որ մեր մոտ կան բազմաթիվ ազգային սովորույթներ եւ դրանց պահպանել ու կատարելը պարտադիր պայման, ապա տարբեր երկրներում նույնպես գոյություն ունեն իրենցը եւ դրանց նույնպես կատարելը պարտադիր պայման է։ Եվ եթե ինչ-որ միտեղ հյուր եք գնացել, կարող ենք մեր ազգային սովորույթներով նրանց երկրի մարդկանց ինչ-որ վատ իրավիճակների մեջ գցենք եւ որպեսզի չլինի տվյալ իրավիճակը, ներկայացնենք, թե տարբեր երկրներում ինչպես են վարվում եւ ինչպիսի պարտադիր պայմաններ գոյություն ունեն։ Երբեմն կարող է անգամ ճակատագրական դեր խաղալ այդ սովորությունների տարբերությունները, օրինակ աֆրիկյան մի ցեղքա, եթե այսպես է կանչում մի կնոջ, ասես արի դա նշանակում է առառակ կնոջն ես դու կանչում։ Այնտեղ եթե կնոջ ես կանչում, նորմալ պետք է այսպես ձեռքը հղես, այսպես կանչես։ Ահա։ Այսպես տարբերություն է կա։ Իսկ հիմա ասենք մեր ցանկին, օրինակ Նորվեգիայում արդյոք դու գիտեք, որ երթուղայնում չի կարելի տեղ զիջել, այսինքն ընդունված չէ, հագի չէ, ինչ որ մեկին տեղ զիջել, դուք դրանով փաստորեն ընդգծում եք ձեր ֆիզիկական առավելությունները, այսինքն ես ավելի առողջ եմ, կարող եմ կանգնել, դուք գուցե ցեղ կամ դուք գուցե վիճակի չեք կանգնելու, ահա այսպիսի բան է ընթերցվում նստո կանգնած մարդու կողմից, իսկ մեզ մոտ դա գիտենք, որ իհարկե հարգանքի նշան է, պարտադիր պետք է հատակ հատկապես որ հիմա բացակայում է այդ կուլտուրան մեզ մոտ ցավոք սրտի, հիմա Անի ջան կարելի ասել, որ իսկապես մեր պատանի
սերունդի մոտ, երիտասարդների մոտ որոշակի այդ տենդենսը կա, արդեն չհարգելու, ոթի չանգնելու, կարող են այսպես փռված գնալ մինչև իրենց իշելու վայրը։ Մեզ մոտ իհարկե դա հարգանքի նշան է, և պետք է շարունակել այդպես վարվել։ Այո, իսկ Հայաստանում, սիրելի բարեկամներ, չի կարելի տանտիկ նոչը նվիրել ծաղկեփունջ։ Դա նշանակում է, որ նրա տունն այնքան անշուք է և տգեղ, որ դրանով դուք պարզապես փորձում եք դրական էներգիա հաղորդել։ Նաև նրանց մոտ շատ է տարքի հենց չինացիների մոտ, եթե դուք հյուրընկալված եք, պետք է ճպճպացնելով, այսպես ասած, ճաշը ուտել, դա լավագույն հաջողությունն է այդ տանտիկ նոչը, որ շատ համեղ է պատրաստված ուտեստը։ Շատ երկրներում, եթե դուք պարզապես հյուր եք գնացել, ապա ճաշից հետո պետք չի նույնիսկ օգնել ափսեները տանել խոհանոց, որովհետև դրանով ասում են, որ դուք լվանում եք, այսպես և ոչինչ ասում եք նրանց տան եղած երջանկությունը։ Իսկ Հարավային Կորեայում հաց ուտելուց, եթե ձեր աչքերից արցունք է գնում, դա նույնպես կարող է լավագույն հաճախություն լինել խոհարարին։ Ամեն դեպքում, եթե խոհարարը այնտեղ կարող է ինչ-որ հյուրեր ունի, որ ուզում է պահություն թողնել, որ շատ համեղ են պատրաստել, կարող է այնտեղ սող կտրել կամ, չգիտեմ, շատ կծու անել ուտեստի մեջ, և ձեր արցունքները կհոսեն, և նա կասի, ահա, ինչ հրաշալի տիրակուր եմ պատրաստել, ուզմունքից մարդիկ արտասվում։ Այո, սիրելի բարեկամներ, իսկ ահա Վրաստանում հյուրի բաժակը պետք է լինի անպայման լցված լիքը, այսպես ասած, եթե նույնիսկ նա 100 անգամ խմել է, թե լինի դա թեյ, լինի դա օղի, պարտադիր պետք է 100 անգամից հետո նույնպես ավելացնենք և բաժակը լինի լիքը։ Հետաքրքիր է շատ։ Իսկ Հունաստանում, երբ որ դուք հյուրընկալում եք ինչ-որ մեկին, պետք չէ գովաբանել ինչ-որ մի առարկա, որ ձեզ շատ դուր է եկել, որովհետև տանտիկինը ստիպված այն պետք է ձեզ նվի։ Այո, Միջինասիայում նույնպես ասվում է, որ հյուրին նույնիսկ ջուր կամ թե հյուրասիրելուց առաջ պետք է նույնպես անպայման լիքը լինի, ինչպես դա նրանց մոտ հարգանքի նշան է, հակառակ դեպքում դա նշանակում է շուտ խմիր և հեռացիր։ Չգիտեմ ինչ ենք խմում, որ մեր վարսերը շատ ավելի լավ աճեն, ավելի լավ գործունեություն ունենան մեր տեսքի համար, բայց ամեն դեպքում վարսահարդարումը մեզ օգնում է ստանալ այդ լավ տեսքը, որն էլ օգնում են հմուտ ձեռքերը, դիտենք և վերադառնանք։ Սիրելի բարեկամներ, մենք արդեն տաղավարում ենք, այս բաժնում խոսելու ենք մի շատ զարգացած երկրի մասին, Ճապոնիայում նոյեմբերի 3-ը մշակույթի օր է հանդիսանում։ Այն դեռևս զարգացած երկիր է հանդիսացել դեռևս հնագույն ժամանակներից, և Ճապոնիայի պատմության վրա մեծապես ազդել է նրա աշխարհագրական մեկուսացվածությունը, իսկ մշակույթի և գրերի զարգացման վրա մեծապես ազդել է կորեական և չինական մշակույթը։ Մյուսներից զգալիորեն տարբերվում է իր աշխարհագրական դիրքով, լեզվով, ինչպես նաև տնտեսական զարգացվածությամբ, բնութագրական նմանատիպ շատ այսպես իրավիճակներով։ Սիրելի բարեկամներ, իշ տարածքով Ճապոնիան գերազանցում է եվրոպական մի շարք տեղություններին։ Իսկ 1970 թվականից սկսած Ճապոնիան տնտեսությամբ զարգացվածությամբ եղել է աշխարհում երկրորդը, դրանից հետո իր տեղը զիջել է Չինաստանին։ Եվ նաև Ճապոնիան երկրորդ համաշխարհային պատերազմից հետո ընդհանրապես այսպես դադարեցրել է պատերազմ հայտարարելու իր քաղաքականությունը, և նաև ասեմ, որ նա առաջին երկիրն է, որի նկատմամբ կիրառվել է միջուկային զենք։ Ցավոք սրտի, և մինչև հիմա այդ մարդիկ կրում են հետևանքները։ Ճապոնիան հին ու զարգացած մշակույթի կենտրոն է, այնտեղ շատ հատկապես զարգացած է ժամանակակից և հին վարպետների արվեստը, բնապատկերային գեղանկարչությունը, ճենապակու արվեստը, տեխնիկային թատրոնը, թատրոնը, ընդհանրապես ճարտարապետությունը, ամեն ինչ շատ պրակտիկ է, հարմար է ստեղծագործելու համար, աշխատելու և կրթվելու։ Ժամանակակից տեխնոլոգիաները թույլ են տալիս կառուցել կամուրջներ, երկնաքերեր, ոչ միայն Ճապոնիայում, այլ նաև նրա սահմաններից դուրս ամբողջ աշխարհում։ Միաժամանակ Ճապոնիան գոյություն ունի վանկային այբուբեն, տեքստի բառերի մեծ մասի արմատները գրվում են հերոգլիֆներով, իսկ քերականության վերջավորությունները վանկակազմիչ այբուբենով։ Տեքստերը գրվում են աջի ձախ և վերև, առաջին հերթին վերևից ներքև, հետո աջից ձախ։ Ճապոնական երկարվեստի վրա իր խոր ազդեցությունն է նույնպես կարելի նշել, որ մեծ ազդեցություն են թողել ինչպես արևմտյան և այնպես էլ ամերիկյան, և կարելի ասել հատկապես ամերիկյան երկարվեստը, ավելի շատ հենց այնտեղի էստրադան է կարծես իշխում ճապոնական արվեստի վրա։ Հայսքենը Ճապոնիայի մասին, և կարծում ենք շատ-շատ օրինակներ կարող ենք վերցնել Ճապոնիայից, նա չունի, մենք ունենք մեծ պաշարներ, բնական պաշարներ, Ճապոնիան չունենալով բնական պաշարներ, նա իր խելքի իմաստության շնորհիվ կարողացավ դառնալ աշխարհի առաջատար պետություններից մեկը, զարգացած պետություններից մեկը, և իսկապես կամ նույն Իսրայելը, չէ՞, Անիջան, որ
չունի այդպիսի բնական պաշարներ, ամբողջությամբ պատված է թշնամիներով, բայց իր խելքի հմտությունների շնորհիվ նա կարողացավ զարգանալ, աճել եւ նույնպես դառնալ զարգացած պետություն։ Մենք իսկապես պետք է ուսումնասիրենք մեր տնտեսագետները, քաղաքագետները կարողանան ուսումնասիրել նմանատիպ երկրներին եւ կարողանան նույն փորձը մեր մոտ դնել եւ կարողանան ինչ որ չափ գնալ առաջ։ Իսկ այժմ դուք մնացեք մեզ հետ, պետք է որ Անին արդեն միանամ մեզ, որից հետո կվերադառնանք Գայանեի հետ։ Սիրելի հեռուստադիտողներ, մեզ արդեն միացել է մեր գործընկերուհին, Անին Լուսայո։ Բարձր, ինչպես կարող եմ ունել, երբ որ կարմիր բարձր տրամադրում ես կարմիրի դեղինի եւ սևի ընկերակցությամբ, դա հրաշալի էմոցիա է։ Խորհրդանշական գույների։ Դե ուրեմն եկեք կարմիր ինչ որ բանի մասին խոսենք։ Կարմիրի ինչ կարելի է խոսել։ Ապա կարմիր, չէ, գինուցի։ Գուցե գինուց։ Կարմիր գինին հիմնականում խոհանոցում օգտագործում են կարմիր մսի հետ, այսպես ասած, այդպիսի ճաշատեսակների հետ համադրությունը։ Այո, հիմնականում տավարի մսի եւ այլն, սակայն սպիտակ գինին օգտագործում են, սպիտակ մսի հետ, թրջնամսի, ծկնեղենի, անգամ օգտագործում են նաեւ խոզի մսի հետ, կարողանում են համադրություններ կազմել։ Սակայն այն օգտակար է իհարկե ոչ միայն խոհանոցում եւ իհարկե հաճելի մեզ համար նույնպես։ Գիտնականները պարզել են, որ կան միացություններ գինու մեջ, որոնք եթե հետագայում օգտագործվեն դեղամիջոցներ պատրաստելիս, այդտեղ կիրառվի, ապա թունամտության դեմ կարող են պայքարել, ինչպես նաեւ շաքարային դիաբետի դեմ։ Այդ միացությունները կարող են, եթե լեովին չկանխարգելեն, ապա փոքրիկ կարող են մեղվացնել այդպիսի հիվանդությունները։ Բայց այս գինին ինքը գլյուկոզա չի պարունակում արդյոք։ Գլյուկոզան երևի թե այդ միացություններից անջատ է, դրա համար հատուկ միացություններ կան գինու մեջ, որոնցով կարող են իմ ասած վերոհիշյալ բաներ անել։ Մենք հիմնականում ասում ենք գինի, կարմիր գինի եւ կապում ենք սրտանոթային հիվանդությունների դեմ պայքարելու այդ միտման հետ։ Սակայն պետք է նշել, որ կանադացի գիտնականները, այսպես ասած, ստոմատոլոգ գիտնականները հետազոտություններ են արել եւ այդ հետազոտությունների արդյունքում պարզվել է, որ ազատ ռադիկալների դեմ կարող է պայքարել այն ռադիկալների, որոնք բերանի խորոչում են առաջացել և քանդում են, այսպես ասած, ադամի էմալը։ Ոչ միայն դրա դեմ կարող է պայքարել այդ միացությունը, այլ նաև կարող է պայքարել բերանի խորոչում բորբոքային ինչ-որ պրոցեսների, գործընթացների դեմ։ Հարցով հրաշալի է գինու մասին, գինին ոչ միայն հաճելի ըմպելի, թե հասույն բազմաթիվ նաև իր հետ օգտակար կարողություններ է բերում օրգանիզմի համար, եւ հատկապես կարծում եմ, որ շաքարային դիաբետը հիմա շատ տարածված է, հաստորեն կարելի է նաև նրանց օգտագործել։ Իհարկե, հիմա նաև տարածված է, բայց դա հենց գինին ամջապես, թե գինին գինու մեջ որոնք միացություններն են պայքարում դրանց դեմ։ Ասեմ, որ նաև օգտակար է աշխատունակությունը բարձրացնելու, նաև մկանային ուժը բարձրացնելու համար, եւ դրա համար կարելի է թեկուզ դրա համար գինին օգտագործել, քանի որ ներկայումս շատ-շատ են մարդիկ աշխատում ամբողջ աշխարհում գրեթե, եւ կարելի է գինին այդ նկատառումներով օգտագործել։ Հիմնականում իհարկե գինին տարբերվում է իր նաև բուրմունքով, համային, ինչպես նաև այդ հոտային որակներով, իսկ ասում են, որ կանանց հոտառությունը ավելի ուժեղ է, քան տղամարդկանց հոտառությունը։ Այո, այո։ Եվ դրա համար, այո, Էդգար, դրա համար հիմնականում, որպեսզի ստուգեն գինու որակը, կանչում են կանանց եւ ոչ թե տղամարդկանց, որպեսզի կանայք ասեն, հա, քանի տարվա գինի, այսպես ասած, որակը։ Լավացի դա չէ։ Կանանց մոտ մի հակ։ Այո, ասեմ թող այսպես ծեր ասածով։ Դե, տղամարդկանց մասին մի փաստ էլ ասեմ, որպեսզի ընդհանրապես օտարություն չունենա։ Ավելի վատ, այո։ Ոչ, որպեսզի դու չնեղանաս մեզան։ Այո։
հիմնականում հնում տղամարդիկ իհարկե տան գլուխ տղամարդիկ, երբ որ քաշում էին այդ գինին եւ երբ որ նրանց տուն հյուր էր գալիս, առաջինը տղամարդն էր փորձում հենց տան տերը, որպեսզի հյուրը համոզվի, որ այն թույն չէ, թունավոր ինչ-որ բան, հա, ինչ որ ունի տղամարդուն լինի, էլի։ Այո, դրա համար էլ առաջինը խմել են առողջության գինացը։ Հետաքրքիր, իբր թե կոմպլիմենտ է, բայց իրականում մեզ մեդեմ մահափորձ կատարելու մասին ինֆորմացիա է։ Եթե ասեմ, հենց գալիս է բաժակները իրար զարգելու գաղափարը, հենց այո, դրանից հին Ռոմում գիտեք շատ կար, չէ՞, այդ իրար թույնելու միտումները, եւ այդ ժամանակ մարդիկ բաժակները իրար էին զարգում, իբր թե իմ բաժակից թողնեցի քո բաժակի մեջ, քո բաժակից իմ մեջ, եթե կա թույն, բոլորս երկուսս միասին մարդ։ Եվ այսպես եկավ այդ բաժակ զարգելը։ Ասեմ, որ սպիտակ գինին ավելի շատ քիչ է պահպանվում, նրա պահպանման ժամկետը ավելի քիչ է, քան կարմիր գինին։ Սակայն կան նաև որակային եւ այսպես ասած ինդիվիդուալ հատկություններ, որոնք պահպանվում են տարբեր տեսակի գինիների մեջ։ Պահպանման ժամկետը հիմնականում լավ կարմիր գին ու 5 տարի է, իսկ լավ սպիտակ գինը 2-ից 3 տարի։ Հաշալի, շնորհակալություն Գայանե ջան նման հետաքրքիր ինֆորմացիաներով մեզ սնուցելու համար, իսկ այժմ մենք պետք է միջվենք եւ դիմավորենք մեր շատ հրաշալի հետաքրքիր հյուրին։ Իսկ դուք մնացեք մեզ հետ, քիչ անց կհանդիպենք։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք արդեն հյուրասրահում ենք, հյուրընկալել ենք թատրոն 32-ի սցենարիստ դերասան Վահե Հովանեսյանին։ Բարի լույս։ Բարի լույս։ Ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալություն։ Նախ շնորհակալություն մեզ հյուրընկալելու համար։ Խնդրեմ։ Եվ մի փոքր պատմենք, հա, ձեր մասին, ինչպե՞ս սկսեց ձեր գործունեությունը։ Եվ ավելի շուտ ցենս սկզբից գնանք, հա, Վահե ջան, հետաքրությունը թատրոնի նկատմամբ, ինչպե՞ս սկսեց։ Ամենասկզբից։ Ամենասկզբից։ Դե ամենասկզբից հետաքրքրություն չեմ ունեցել, չեմ էլ իմացել թատրոնն ինչ է։ Ընդհանրապես ծնվել եմ Գյուղում, Բագրատաշեն Գյուղում, հետո հորաքրոջս համուսնու խորհրդով գնացի թատերական, դե վերջի ժամանակ կարնավալ դպրոցում ակտիվ էի։ Տենց առաջարկեց թատերական ինստիտուտը, գնացի, ընդունվեցի։ Հետո սկզբում տենց հա հասկանում էի, որ իմնա, բայց չէի սիրում։ Հետո դուրս մնացի սկզբում, գնացի բանակ, չէի սովորում։ Հետո բանակում հասկացա, որ չէ պետք էր սովորել, հետ եկա, տեղափոխվեցի Վանաձորի մասնաճյուղ։ Սկզբում Երևանում էի սովորում ու տենց կապվեցի թատրոնի հետ։ Գուցե հարցը որոշակի պրովոկացիա պարունակի, բայց հետաքրքիր ամեն դեպքում ոմանք հենց սովորում ամբողջությամբ Երևանում, ոմանք Վանաձորում, դու սովորեցիր համ Երևանում, համ Վանաձորում, ինչալուց հենց նույն ու դասախոսի վարպետի մոտ, Զավենտատիցյանի մոտ է Երևանում սովորել։ Տարբերություններ շատ էին, ի՞նչ տարբերություններ կարող ես նշել։ Ես Երևանում չեմ սովորել։ Տարբերություններն էր, որ Երևանում չէի ուզում սովորեմ, իսկ Վանաձորում երևի թատրոններ հիմնականում առիթը, որ որոշեցի սովորեմ։ Ճիշտ է, այլ ինստիտուտում հենց ինձ չէի կոտրատում սովորելու համար, բայց թատրոնում պրակտիկան ինձ ահագին բան տվեց, էլի։ Այստեղ նաև մասնակցեցիր երկար ներկայացման մեջ, էլի որոշ ներկայացումներում, եւ հետարքիր է, իհարկե գուցե սա ավանդական հնչող հարց է դերասաներին ուղված, բայց թատրոն, կինո, որտեղ էս ավելի լավ զգում։ Ավելի շատ կինոյում։ Ավելի շատ բեմից դուրս, էլի, բեմի հետ Վիետնամ ասում։ Սցենար, ինչ որ բեմադրություններ, այնպես։ Հիմնական որն է սցենարի թեման, ինչ ոլորտներից էս միշտ փորձում քաղել։ Դե կախված նրանից, թե ինչն է ակտուալ հիմա, որովհետև մեր թատրոնում մենք ներկայացումներ բեմադրում ենք մեր գրած ներկայացումները հիմնականում։ Ու բայի հետ է, կարող բայի ազդեցության տակ որոշենք այսօր ինչ որ մի նոր ներկայացում գրենք սոցիալական առումով, ինչ թեկումով, կամ մանկական, չգիտեմ, խառը տարբեր։ Ամբողջ օրը թատրոնում եք լինում, թե ուրիշ զբաղվածություն ունեք։ Չէ, հիմնականում թատրոնում։ Եվ հետաքրքիր է, քաղաքականությունը նույնպես կարողանում է ներխուժել սցենար։ Սցենար անպայման։ Առանց քաղաքականության ի՞նչ ներկայացում։ Ինչպես ծնվեց Սևակի մասի ներկայացումը։ Սևակի մասի ներկայացումը Կարեն Բաբաջանյանի մոտ է իդեան ծնվել, ինքն էլ հենց
սենարը դասավորել է Պարուս Սևակի բոլոր բանաստեղծումներով, դիալոգների վերածված, դարձել է մի երաժշտական կոմպոզիցիա։ Գրողներից ուրիշական ընկալիքներ ունենան, ուրիշ գրողների տեսնել ունեն ոչ մեջ։ Հնարավոր է։ Մենք արդեն որոշել ենք մի քանի գրողների մասին նորից ներկայացումներ անենք։ Եվ հիշողությունս եթե չի դավաճան, դեռ վարձերում չեք եղել։ Հնարավորություն չի տվել արդյոքը մարզում։ Մարզերում հանդես եկել ենք։ Վանաձորում եղել եք։ Վանաձորում չէ, Գյումրիում ենք եղել, մանկական ներկայացում ունենք մի անգամ Անտարում։ Էլի մեր գրած սցենարով, հենց այլ մոլորակային 32-ի ոճը այդտեղ հիշում եք, հա։ Իհարկե։ 32 production-ն է վերածվել 32 թատրոնի։ Հա։ Չի կարող չլինի։ Այո, ինչքան ժամանակ է, որ 32-ում դուք հենց աշխատում եք։ 2010 թվականին կաստինգով ընդունվել եմ 32 production, այն ժամանակ 32 ատամակումն էր։ Ստեղ Վանաձորից թիմով գնացինք Կավենի մասնակիցներով, հետո ֆիլմ մի եթերաշրջանից հետո նկարանեցինք ես եմ գեղարվեստական ֆիլմը բանակին նվիրված։ Դրանից հետո մոտ 1 տարի այնց ընդմիջում տվեցի, նորից վերադարձա 32 էլի ատամակում, նորից հետո արդեն վերածվեց թատրոնի ակումբը։ Մոտ 5 տարի։ Շատ հետաքրքիր եւ շատ մեծ դիտողականություններ հատկապես ձեր եւ ձեր գյուղացի այն պարոնի, այո, հետաքրքիր արձագանքներ լսել եք։ Իհարկե։ Եվ ինչ ամենահետաքրքիր արձագանքները, որ կարող եք հիշել։ Դե ասում են իսկական է ինքը։ Եվ հետաքրքիր է, առաջիկա նմանատիպ ծրագրեր կարող են լինել։ Դե հնարավոր է, հեռուստատեսությունն էս բանա, որ ցանկացած պահի կարա ճիշտ բան պետք է ու մենք էլ հնարավորություն ունենք գրելու, թե նկարահանելու ամեն ինչը ստեղծված ամեն համար։ Վանաձոր գալու պլաններ կա, վայ։ Այո, վանաձորցիները ես ում շատ սիրում են, դիտում ենք հաղորդումները։ Դե կգանք, անպայման կգանք, ինձ թվում է նոր ներկայացումներ ունենք Կարմիր գլխարկ մանկական, Շուշաննա Թոմասյանն է գլխավոր դերում, ու էլի հայտնիներ Ագնեսն, Շահնազարյան, ու ոնց որ մնացածը հայտնի չեն։ Չէ, Էմիլ Կարապետյան բանակումի, ես եմ խաղում այդտեղ, էլի մենք հորինել ենք ներկայացումը, ինքը ընդհանուր սյուժեն նույնն է, Կարմիր գլխարկը գնում է Անտառ, գայլը բռնում Շեղում ճանապարից, բայց ավելացրել ենք կերպարներ, Ոզնի, Արջ, Կախարդ, այնց Մաուգլի, նույնիսկ։ Այսինքն նաև համագործակցություն կա այլ թատրոնի դերասանների հետ, 32-ի կազմում թատրոնն ունի հիմնական կորիզը ու հրավերովի դերասաններ։ Ես այ իհարկե նախապես քո հետ չեմ ճշտել աշխատավարձի չափը։ Ես էլ նախապես չեմ ճշտել, ինձ էլ չեմ կարաս։ Ա, չէ, բայց ես ինձ ինֆորմացիա եմ ասել, որ արդեն ընտրյալ ունես եւ գուցե պետք չէ բացել ճակատները։ Պետք չի խոսք, հա։ Գուցե ինչպես եղավ նա այդ հանդիպումը, ինչպես ծանոթությունը եւ հեշտ։ Ինչ բերես կյանք որակով։ Դե թատրոնի հետ կապ ունի, չունի այսպես ընտրությունը։ Չէ, ընդհանրապես։ Նույնիսկ Հայաստանում չի բնակվում։ Հենց ինտերնետով։ Շատ ակտուալ վերջին ժամանակներին։ Եվ հետաքրքիր է, հումորը կյանքում ինչ է անում։ Փրկում է ցանկացած իրադրությունից։ Թաղումների ժամանակ։ Տխուր հաճակում։ Եվ հետագա պլաններից ինչ ունենք։ Հետագա պլաններից հիմա ֆիլմ ենք նկարանել նոր, դեկտեմբերին կլինի պրեմերան, Հայաստանում այդ տեսակ ֆիլմ չի եղել ու կարծում եմ, եթե չնկարայինք, միգուցե չլիներ։ Եթե հնարավոր է ճակերտները միշտ ացենք, եթե դա գաղտնիության սահմանը չի անցնում։ Դե անցնում է հիմնականում, բայց մի փոքր կասեմ, հայերի ինչի մասին է։ Հայ աբորիգենների մասին։ Շատ կոմեդիա, հարկածային կոմեդիա։ Շուտով արդեն կլինի ռեկլամները, մոնտաժային փուլում է ձայնադրման։ Լոռու աշխարհ եւ Երևան տարբերությունները, զգացողությունները։ Ինձ ամից լավ գիտեք։ Ժողովուրդն էլ առավել եւս։ Վայ ջան, եթե սրտի խոսք ունես ասելու, կարող ես ասել մեր երեխաների դողներին, քո գործընկերներին, մեր լոռեցիներին։
բոլորին բարի լույս եմ մաղթում, բարի օր։ Ուզում եմ, որ Վանաձորը միշտ մնա սիրելի քաղաք ինձ համար։ Ես միշտ սիրել եմ Վանաձորը։ Երևանը շատ եմ սիրել, ի դեպ, սովորելու տարիներին, հիմա առավել ևս, երբ որ Երևանում եմ, գիտեմ Վանաձորը ինչ է, ինչ տիպի քաղաք է։ Այդքան է հիմնական։ Ես մեկ հարց, հետաքրքիր իրավիճակներ եղել են, երբ որ եղել եք 20 իրավիճակ, երբ որ կոնտրոլից, այսպես ասած, ղեկավարությունից ինչ-որ բան դուրս է եկել, կամ տեքստ է մոռացել, կամ ինչ-որ մի հետաքրքիր բան, որ այս պահին կարող եք հիշել, կլինի հյուրախաղերում, այլ վայրերում կամ հենց 32-ում։ Հա, շատ են լինում այդպես դեպքեր իմ հետ մանավանդ, ես բեմում շատ եմ խառնվում իրար։ Ես որ չեմ սիրում բեմում գտնվելը։ Հա, երևի։ Ես ավելի շատ սիրում եմ մինչև բեմ բարձանալը աշխատել։ Ու բեմում թեկուզ ես իմ պարտնյորի համար եմ հուզվում, որովհետև մտածում եմ ինչ-որ մի բան սխալ կանի, բայց արդյունքում ես եմ սխալվում։ Բայց եթե սխալվում եմ, ունեմ հնարավորություն իմպրովիզացիայի, քանի որ սցենարի ես եմ գրում։ Հենց շտկում եմ։ Բայց եթե կոնկրետ դեպք կարող ես հիշել, ավելի։ Չէ, կոնկրետ։ Կոնկրետ դեպք չկա։ Չէ, ես պահին չեմ հիշում։ Ինչ է կարող ուրախացնել և ինչ կարող է տխրեցնել գործի ժամանակ։ Ուրախացնի լավ աշխատավարձը, չի ուրախացնի վատ աշխատավարձը։ Ցանկացած վերջում են կապված աշխատավարձը։ Իհարկե, Հայաստանում հա։ Շնորհակալություն, Վահե, շատ հաճելի է ընդունել։ Նմանապես։ Շնորհակալություն, որ քո սերմ ժամանակից կարողացար կտել և այցելել մեզ։ Մենք էլ հիշեցնենք, որ մեր հյուրն էր 32 թատրոնի սցենարիստ դերասան Վահե Հովանեսյանը։ Շնորհակալություն, մենք էլ շարվենք առաջին բարեկամներ։ Մենք ճանապարհեցինք մեր հրաշալի հյուրին և կրկին ասում ենք բարելույս հատկապես նրանց, ովքեր նոր միացան մեզ և այսօր ուզում ենք նշել ինչ կարևոր իրադարձություններ են եղել, նրանցից կարևորների շարքում կարելի է նշել Փարիզում ՅՈՒՆԵՍԿՕ-ի գրասենյակի բացումը 1993 թվականին, հենց այսօր նոյեմբերի 3-ին, ասենք որ ՅՈՒՆԵՍԿՕ-ն արդեն 70 տարեկան է, բացվել է այն ծնունդ առել 1945 թվականի նոյեմբերի 16-ին 38 երկրների կառավարությունների որոշմամբ։ Այն ունի 195 անդամ և 8 համագործակցող երկիր։ Այն կառավարում է գլխավոր գիտար ժողովի և գործադիր խորհրդի կողմից։ ՅՈՒՆԵՍԿՕ-ն ունի 50 գրասենյակ աշխարհի տարբեր երկրներում, նրան հաստատված նպատակն համերաշխության և անվտանգության օժանդակությունը կրթության, գիտության, մշակույթի ոլորտում և այն կարելի ամբողջությամբ ասել ՄԱԿ-ի կրթության, մշակույթի և գիտության գծով հենց նրա կառույցն է, որ հիմնականում աշխատում է այդ գծով, որպեսզի համերաշխություն և խաղաղություն հաստատի և ավելի շատ նպաստի մշակույթը, և նրա հիմնական կարելի ասել խնդիրներն են, գերխնդիրներն են Աֆրիկան և գենդերային հավասարությունը, բայց կարելի ասել նա խաղաղության աղավնի է հանդիսանում բոլոր երկրների համար և փորձում է պահպանել, հատկապես Հայաստանում ենք նույնպես ունենք կառույցներ անիջան շատ, որոնք հենց պահպանում են ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից, և նա փորձում է հին պատմական մշակութային նաև հուշարձանները պահպանել և զարգ է տալիս կրթության, գիտության և մշակույթի զարգացման։ Այո, սիրելի բարեկամներ, իսկ Հայաստանում ՅՈՒՆԵՍԿՕ-ն բացվել է, ավելի ճիշտ, միացել է 92 թվականի հունիսի 9-ից, իսկ 95 թվականի հոկտեմբերից Հայաստանի մշակույթի պատվիրակությունը ՅՈՒՆԵՍԿՕ-ն գլխավորել է Շառլ Ազնավորի կողմից։ Հայաստանում հենց ժողովը, ազգային հանձնաժողովը ստեղծվել է 92 թվականի հոկտեմբերից, որի նախագահը 2008 թվականի մայիսից Հայաստանի արտաքին գործերի նախարար Էդվարդ Նալբանդյանն է հանդիսանում։ Հայաստանում հենց ՅՈՒՆԵՍԿՕ-ն կոնկրետ գրասենյակ չունի, այդ գործերով զբաղվում է մոսկովյան մասնաճյուղը բոլոր գործերով։ Այժմ մի քիչ անցում անենք հումորային 6 կադրերին, որից հետո անպայման ես խոստանում եմ ազնիվ խոսք վերադառնանք։ Ես
Սիրելի հեռուստադիտողներ, նորից ասում ենք ձեզ բարի լույս, հրավիրում ենք ձեզ հեռուստաէկրանների առջև, որտեղ մենք այս բաժնում խոսելու ենք բուժիչ դեղամիջոցների համար, հեշտ օգտակար բուժիչ միջոցների համար, որոնք կարող եք ուղղակի օգտագործել տնային պայմաններում և խուսափել բազմաթիվ հիվանդություններից։ Եվ առաջինը, որ խոսելու եմ, ծաղկակաղամբի մասին է, պաշտպանում է սրտանոթային հիվանդություններից բազմաթիվ, չի պարունակում սոդա և ճարպեր։ Ծաղկակաղամբը պարունակում է նաև կալիում, որը չափազանց անհրաժեշտ է ոսկորների և մկանների համար։ Այն պարունակում է նաև վիտամին K և ոմեգա 3 ճարպաթթուներ, որոնք նվազեցնում են բորբոքային բոլոր պրոցեսները։ Կանխարգելում է արթրիտը, ճարպակալությունը և նաև շաքարախտը։ Այս բանջարեղենը պարունակում է նաև ալցին, որը օգտակար է սրտին և նվազեցնում է սրտի կաթվածը։ Իսկ հիմա ուզում ենք առաջարկել ըմպելիքներ, որոնք կպահեն մեզ վտանգավոր իրավիճակներից, հիվանդություններից, ուրեմն կես ճական դեղ, 2 գազար, 1 խնձոր, պատրաստման եղանակը, բաղադրիչները մանր կտրատեք, սկզբում պատրաստեք ճական դեղի հյութ, լցրեք բաժակի մեջ, դրեք սառնարն և թողեք մնա 1 ժամ, ապա ավելացրեք խնձորի և գազարի հյութերը։ Ստացված ըմպելիքը պետք է խմել նախաճաշելուց 30-40 րոպե հետո։ Բոլոր բաղադրիչները չպետք է խառնել միջալուց միանգամից և պատրաստելուց հետո ճակնդեղի հյութը պետք է դնել սառը վայրում, որպեսզի նրա վնասակար հատկությունները վերանան։ Կանխարգելում է այն քաղցրի զարգացումը, լյարդի երիկամների հիվանդությունները և օգնում է միզապարկի խնդիրների դեպքում։ Վերացնում է տոքսիկները, լավացնում է աղիների աշխատանքը, վերացնում է բերանի տհաճոտը, նվազեցնում է արյան մեջ վատ խոլեստերինի մակարդակն ու ամրացնում է արյան էրիթրոցիտների բաղադրությունը, նվազեցնում է արյան ճնշումը և կանխարգելում է արյան անոթների աշխատանքը, օգնում է նաև կորցնել ավելորդ քաշ։ Ահա, կարծում եմ բազմաթիվ մարդիկ, իհարկե մի քիչ գուցե այս ամենը արագ են, չէ՞, բայց կարող ենք այս մասին մեզ մեր YouTube-յան լսահոլովակը նայել և կարծում թե փաստորեն գիրանալու դեմ, թե ատամների բերանի տհաճոտի և թե արյան անոթների համար, մի խոսքով բազմաթիվ բաների համար շատ օգտակար է այս հյութը։ Ահա այսպիսի հետաքրքիր և բուժիչ միջոցներ, էժանի այսպես միջոցներ, օգտվեք սիրելի բարեկամներ, եղեք առողջ, իսկ մենք կարճատև դադարից հետո նորից կվերադառնանք տաղավար։ Իսկ հիմա ուզում ենք զրուցել դեղի մասին, որը լսում են, այո, իհարկե խոսքը երաժշտության մասին է, դեռ հին Հունաստանում, Հռոմում, արևելյան երկրներում գիտեին, որ երաժշտությունը իր բարերար ազդեցությունն է թողնում ոչ միայն հոգու, այլ նաև իր ֆիզիկականի վրա։ Եվ ռուս գիտնական Թարխանովը լուրջ հետազոտություններ է կատարել, և որի արդյունքում պարզել է, որ հաճելի մեղեդին դանդաղեցնում է զարկերակի աշխատանքը, ուժեղացնում է սրտանոթային սրտամկանի կրծքողականությունը, նորմալացնում է արյան ճնշումը, լայնացնում է արյան անոթները։ Իսկ նյարդայնացնող երաժշտությունը բնականաբար տալիս է հակառակ ազդեցությունը, երաժշտությունը, որ լսում է հաճելիքով, խթանում է մարսողական հյութերի արտազատումը, բարձրացնում է ախորժրակը, և իզուր չէ, որ ռեստորաններում, բարերում զուգահեռաբար հատուցելուն, ընդհանրապես սնվելուն զուգակցվում է գեղեցիկ երաժշտությունը։ Տարբեր նաև երաժշտական գործիքների ազդեցությունը, ամեն մեկը ունի իր ուրույն ազդեցությունը մարդու օրգանիզմի վրա, օրինակ կլարնետը ազդում է հիմնականում արյան շրջանառության վրա, ջութակը, դաշնամուրը և առավելևս ֆլեյտան ունեն հանգստացնող հատկություն ու ազդեցություն։ Այո, իսկ ահա երաժշտությունը կանանց վրա առավել ևս դրական ազդեցություն է թողնում դասական երաժշտություն լսելով։ Նա կարող է մարդուն թույլացնել, ակտիվացնել, թեթևացնել վիշտը, ինչպես նաև կրկնապատել ուրախությունը։ Ցավոք նաև դարձնում է լարված հակառակ երաժշտություն լսելու դեպքում, այսինքն այն երաժշտությունը, որը ձեզ պարզապես դուր չի գալիս և այսպես պարզապես խորհուրդ են տվել լսեք, դա պարզապես կարող է ձեր վրա բացական ազդեցություն թողնել և դուք պարզապես լինեք այսպես բացական մարդ։ Գրգրված նյացային և այո, իսկ ահա հույն փիլիսոփաները մեծ հետաքրքրություն էին տածում երաժշտության հանդեպ մի քանի երաժշտական գործիքներ, որ ինչպես նշեց իմ գործընկերը, տեսնենք ինչ որ գործիքը ինչ ազդեցություն կարող է թողնել մարդու վրա։ Ջութակը բուժում է հոգին, օգնում է հասնելու ինքնագիտակցմանը, հոգում կարեկցանքի ինքնազոհաբերման զգացում է առաջացնում, ահա։ Դաշնամուրը մաքրում է վահանագեղձը, արդյոք գիտեք, շատ դարքիր է, իմ կարծիքով թմբուկը կարգավորում է սրտի ռիթմը, կարգի է բերում արյան շրջանառությունը, իսկ ֆլեյտան մաքրում է և լայնացնում է թոքերը։ Այո, իսկ շատ հետաքրքիր է նաև տավիղը կարգավորում է սրտի աշխատանքը, սիրելի բարեկամներ։ Թավջութակը լավ ազդեցություն է ունենում երիկամների վրա։ Իսկ ահա ակորդիոնը ակտիվացնում է որովայնի շրջանը։
Սաքսոֆոնը ակտիվացնում է մարդու զգայական դաշտը, շատ դարքիր է կա։ Այո։ Սիրելի բարեկամներ, քնի պակաս ունենալու դեպքում ըստ գիտնականների խորհուրդ են տալիս լսել այնպիսի երաժշտություն, որը ձեր զարկերակից մի փոքր թույլ է, սրտի աշխատանքի զարկերակից մի փոքր թույլ է, նման երաժշտություն խորհուրդ են տալիս լսել բլյուզի տեսքով։ Հիպերտոնիայի դեպքում խորհուրդ են տալիս լսել Բախ, իսկ ահա Մենդելսոնի հարսանեկան քայլերը ոչ միայն հարմար է այսպես նորապսակների համար, այլ նաև նա սրտի հիվանդություն ունեցողների համար է։ Սրտի խնդիրներ ունեցողներին հարմար է նաև Բեթհովենի 5-րդ սիմֆոնիան լսելը։ Մոցարտի երաժշտությունը նույնպես յուրահատուկ ազդեցություն է թողնում եւ դրանում համոզված են նաև բոլոր գիտնականները։ Այն իրապես հրաժալի ազդեցություն է թողնում հարբուխի, ինչպես նաև գլխացավի, դեպրեսիայի կամ մտավոր լարվածության ժամանակ։ Ահա թե ինչեր կարող է անել երաժշտությունը, իսկապես հրաշալի դեղամիջոց է, եւ իզուր չէ որ մենք մեր հաղորդումը սկսում ենք եւ ավարտում ենք երաժշտությամբ, եւ հիմա ցավոք սրտի մեր եթերաժամը սպառվեց, եւ բայց հաջորդ հաճելի գործոն այն է, որ պետք է լսենք գեղեցիկ երաժշտություն։ Իսկ դուք մնացեք Ֆորտունա Մարզայինի հետ եւ եղեք երջանիկ։ Սիրելի բարեկամներ, մենք էլ ձեզ առաջարկում ենք բարձր երաժշտություն լսել, լինել առողջ, եւ մենք էլ ձեզ մաղթում ենք ամենայն բարիք եւ ասում ցտեսություն։ Ոնց ասեց Անին։